Ալո Տատիկ, տատիկ, իսկ ինչու է քո աչքն այդքան մեծ? Որովհետև մոտիկից եմ նայում, որ քեզ լավ տեսնեմ. Անհարմար է առանց Պլանշետ. Միացիր Beeline-ին եւ ձեռք բեր Պլանշետ ֆանտաստիկ գնով։ Ընդամենը 49,900 դրամով։ Եվ ստացիր նվեր 1 ամիս անսահմանափակ ինտերնետ եւ 5 գիգաբայթ գերարագ ինտերնետ փաթեթ առանց հետագա պարտավորությունների։ Beeline, պարզ, հարմար, կեսամար։